Ամենց կարձականքի համար։ Շնորհակալություն։ Մատթեոս Ասատրյան։ Շնորհակալություն։ Հարց ուղում եմ էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանին։ Պարոն Քերոբյան, վերադառնանք կովերի թեմային։ Քանի որ մեր խոշոր ֆերմերներ արդեն, որոնք որ դժգոհում են կաթի գնի հետ կապված, ես հանդիպել եմ նրանց հետ, եթե հարկ լինի նաև կազմակերպեմ հանդիպում, որպեսզի ավելի առարկայական լինի այդ քննարկումը։ Ֆերմերների կողմից բարձված հարց առայն որ կաթի գին իրականում այսօր ինքնարժեքից նույնիսկ ցածր է նստում, դա փաստ է, իրենց կողմից փաստվում է։ Խնդիրը այստեղ կաթի գնի նվազման, ինչի՞ չենք ասում, որ դրսից ներմուծվող կաթի փոշին է, որը որ մեր շուկայում ստեղծել է այդ դժգոհությունը նաև ֆերմերների կողմից։ Երկրորդն էլ պիտի ասենք, որ տվյալ ֆերմերները, որոնք որ խելացի անասնագոմերի ծրագրից օգտվելով, օգտվել են նաև այդ հնարավորությունից և այսօր բողոքում են կոնկրետ այն ֆերմերները, որոնք որ ունեն մեծ գլխաքանակ, այն մարդիկ, ովքեր որ ունեն փոքր գլխաքանակներ, այսինքն գյուղացին, որ պահում է 1-2 հատ, նրա մոտ այս խնդիրը չկա, որտեղ նա օգտագործում է իր անձնական օգտագործման համար և նա չի վաճառում այդ կաթը, հետևաբար նրա մոտ այդ դժգոհությունը չկա։ Դժգոհությունը մեծ ֆերմերների մոտ է։ Եվ մեր գործընկերն է միգուցե սխալ ասեց, որ կոյերի համար ջերուցում են անում, նման բան չկա, երևի մի քիչ վատ է տեղացված այդ հարցով։ Բայց այս խնդիրը իրականում կա, պարոն Քերոբյան, եկեք նաև օգտագործենք այս հարթակը, մեր ֆերմերներին ասենք, որ ես նաև տեղյակ եմ, որ այս առումով աշխատանքներ են տարվում, որպեսզի այդ մարդիկ իմանան, որ եթե այս հարցը մոտ օրերս լուծվելու հարց է, այդ մարդիկ հասկանան իրենց անելիքները, բայց եթե ես պիտի գնա և մարդկանց օրինակ բերենք, որ նախանցած տարի գին նեղելա այնքան ինչքան որ հիմա է, դա հարցի պատասխան չի, ներողություն իհարկե, որտեվ նախանցած տարվա վրա շատ բաների գներ բարձրացել է։ Այդ դեպքում ես հարց եմ տալիս, բայց ինչի՞ աշուկայում կաթնամթերքի գինը մնում նույնը։ Այսինքն եթե կաթի գինը իջել է, պայմանավորված, չգիտեմ, սահմանափակումներով, ինչի՞ է կաթի գինը, կաթնամթերքի գինը շուկայում մնում նույնը։ Հա, հարցին կպատասխանի էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը, համեցեք։ Ագերի գործընկերներ, խնդրում եմ լռություն ապահովել դարձում։ Շնորհակալություն հարցերը։ Պարոն Ասատրյան, իհարկե մեծ սիրով և մեծ աջակցությամբ պատրաստ եմ հանդիպել մանավանդ խոշոր ֆերմերների հետ և իրենց հետ քննարկել գնագոյացման հետ կապված հարցերը, բայց մեր հաշվարկներով ասեմ ձեզ, որ միջին կաթի ինքնարժեքը 90 դրամի կողմն է և ինքնարժեքը, և այս պարագայում պետք է բանել, հասկանալ, կարող ենք հանգիստ նստել խոսել, որ այս խնդիր չեմ տեսնում, նաև խնդիր չենք տեսնում անհրաժեշտության դեպքում կիրառել քվոտավորում կաթոշի ներմուծման համար, որպեսզի սահմանափակենք ներմուծումը, այդտեղ էլ որ այս խնդիր չեմ տեսնում, և դա մեր այսօրվա գործիքակազմի մեջ մենք դիտարկում ենք, և անհրաժեշտության դեպքում կարող ենք կիրառել, էլի համաձայնում, եկեք նստենք քննարկենք, և եթե գտնենք, որ միասին համարենք, որ դրա անհրաժեշտությունը կա, առաջարկենք ժամանակարապես մտցնել քվոտավորման գործիքը և դրանով սահմանափակել կաթփոշի ներմուծումը Հայաստան։ Բայց քանի որ ժամանակա, կուզենայի նաև պարոն Արսենյանի հարցին անդրադառնալ, երբ որ մենք խոսում ենք ուտելիքի ստանդարտների, ուտելիքի որակի մասին, կառավարությունը վերջերս ընդունել է սննդի անվտանգության ռազմավարությունը, և մենք պլանավորում ենք 1.5 տարվա մեջ այնպիսի բարեփոխումներ իրականացնել, որը պետք է թույլ տա սկզբունքով փոխել իրավիճակը սննդի անվտանգության հետ կապված։ Ռազմավարության մեջ մանրամասն գրված է քայլերի հաջորդականությունը, մենք ըստ էության այսօր ունենք ստանդարտներ, որոնք պետք է ընկերությունները պահպանեն, և մենք տեսնում ենք վերջերս Արատի մարզում տեղ ունեցած թունավորումը մանկապարտեզում,
էլի շատ անհանգստացնող է եւ պատճառը այս երևույթին դատելով մինչեւ այժմ տեղի ունեցած ուսումնասիրություններից հենց մանկապարտեզի ներսում անվտանգության կանոնների կամ սննդի անվտանգության կանոնների պահպանելն է իհարկե դեռ վերջնական արդյունքներ չկան բայց երկրորդային աղտվածություն դա է նշանակում եւ հիմա բնականաբար մեր ջանքերը շատ մեծ թափով պետք է ուղենք հենց սննդի հետ գործունեցող օբյեկտներում արդեն հայտարարված ստանդարտների համատարած ներդրման անհրաժեշտության եւ դրա վերահսկման պատշաճ մեխանիզմների ներդրման ուղղությամբ Համաձայն պարոն Ասացյան Շնորհակալ եմ պարոն Քերոբյան մենք գիտենք որ մսի թե կաթի շուկայում մենք ինքնաբավ չենք որպես պետություն բայց ինքնաբավ չլինելով հանդերձ նաեւ ֆերմերները ինձ ասացին որ այն գետերը որոնք որ կաթը ընդունում են սահմանափակ քանակությամբ հերիք չի որ գինը իջել է նաեւ ընդունում են սահմանափակ քանակությամբ այսինքն այս խնդիրը իրականում շատ լուրջ է ու եթե այս խնդրի լուծումը օրերի ընթացքում չլինի մարդիկ ստիպված են լինել որ այդ կենթաներին վերացնեն այսինքն այլ էֆեկտ չկա պետությունը մի կողմից խրախուսում է որ զբաղվեն մարդ անասնապահությամբ ընդ որում մեծ ֆերմերներ դառնան բայց այս դեպքում արդեն մենք պետք է հասկանանք խնդիրը որն է որ լուծենք այդ մարդիկ փոխանակ պիտի ավելացնեն իրենց ունեցած հնարավորությունները այս մարդիկ արդեն կանգնած են երկնքի առաջ վերացնեն թե շարունակեն գործունեությունը ինչի նաև այստեղ մի խնդիր էլ կա կազմակերպենք հանդիպում անպայման ես անձամբ կազմակերպեմ հետո ներողություն պարոն Քերոբյան վերջացնեմ եւ նաև այս խնդիրը կա հեղուկ գազի շուկայի հետ կապված մենք գիտենք որ հեղուկ գազը Հայաստանում մի պահ դիֆիցիտ դարավ պայմանավորված սահմանում անցնելու վերաբերյալ բայց հիմա այդ խնդիրը չկա բայց չգիտես ինչի շուկայում գինը չի նվազում Ես ընդհանրապես գների թեմայի գլխավոր հասցեատերը Մրցակցության պաշտպանության հանձնաժողովն է եւ Կենտրոնական բանկը։ Այդ ուղղակի ասեմ, որ մենք իհարկե շատ ենք աշխատում այդ երկու կառույցների հետ, բայց պետք է նկատի ունենալ, որ գործիքակազմը այդ հիմնականում Մրցակցության պաշտպանության հանձնաժողովի մոտ է, մանավանդ այն ապրանքների, որոնք հանրային ծառայություններ չեն, հա։ Տարումով իհարկե մենք նաև հուշում ենք, ասում ենք, օրինակ ցորենի գինը նվազել է, եկեք նայենք հացի գնին եւ այլն։ Այսպեսի բազմաթիվ հարցեր կամ կաթի գինը նվազել է, եկեք նայեք կաթնամթերքի գնին։ Աշխատում ենք, կարելի ասել, ամենօրյա ռեժիմով իրենց հետ։ Եվ նաև, հա, հենց ձեր հարցի պատասխանը նաև օգտվելով առիթից ասեմ, որ օրինակ սննդամթերքի գները ապրիլը ապրիլի նկատմամբ արդեն կարելի ասել ամփոփող են 0.1% էր կարծեմ ապրիլ ամսվա գնաճը սննդամթերքի մասով ինչը ցույց է տալիս որ այո գները իջնում են ու եթե նայենք բաղադրությունը բազմաթիվ ապրանքների գները իջել են